Բարև ձեզ, դուք դիտում եք AI մեդիայի հարցազրույցը, զրուցակիցը Զիլ Գուլպաների համահիմնադիր Գրիգոր Բաղդաղոլյանն է։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, Գրիգոր։ Շնորհակալություն ձեզ նույնպես ինձ հրավիրելու համար։ Այսօր խոսելու ենք փոքր բիզնեսից, թե ինչպես երիտասարդ ստեղծարար երիտասարդությունը ինչպես է հիմնում բիզնես, ինչպես է առաջանում գաղափարը, ծագում եւ ինչպես առաջ տանել այդ գաղափարը։ Ամենակարևոր հանգամանք այստեղ սա է։ Համաձայն եմ, երևի երիտասարդության համար ամենահեշտը բիզնեսը հիմնել առցանց տիրույթում, այս պահին բոլոր հնարավորությունները կան դրա համար եւ որպես կանոն երիտասարդությունը ավելի տեղյակ է տրենդերից եւ գիտի, պես ասած, ձևերը, թե ինչպես կարելի է ստեղծել եւ ինչպես նաեւ իր թիրախը հենց այդ նույն մյուս երիտասարդությունն է, որը օգտվում է հենց առցանց ռեսուրսներից եւ արդեն սովոր է առցանց գնումներ կատարելու։ Մի քանի ոսկե կանոն, կարող եք այդպես թելադրել, երիտասարդությանը, ովքեր ցանկանում են ստեղծել իրենց բիզնեսը։ Առաջինը շատ կարևոր հանգամանք է նաեւ հետազոտությունը։ Երևին ամենաառաջինը պետք է հասկանալ, թե ինչի համար է ընդհանրապես այդ բիզնեսը ստեղծվում, այսինքն ինչ նպատակներ է, դա միգուցե պարզապես հետաքրքրություն է, փորձ է, հոբի է, թե շատ ավելի հեռանկարային, չգիտեմ, բիզնես է, որը որ իհարկե ժամանակ է պահանջելու, պետք է շատ լավ ուսումնասիրել շուկան, իմանալ մրցակիցներին, դա երևի նոր բան չեմ ասում, բայց երևի ամենակարևորը դա այդ ջանքի եռանդի ժամանակի տրամադրումն է դրան, մանավանդ եթե չգիտեմ ամբողջական զբաղվածություն ունեք ինչ-որ այլ աշխատանքով, ոնց որ կարողանաք ժամանակ տրամադրել նաև սրան, այսինքն քիչ ժամանակ տրամադրելով չի ստացվի, կամ պետք է նորմալ ժամանակ տրամադրել, կամ ընդհանրապես չտրամադրել, դա մեր համար ամենամեծ խնդիրներից մեկն է եղել, երբ որ մենք մեկնարկել ենք։ Հիմա կարելի ասել շատ հարցերում ավտոմատացրել ենք, թեթևացրել ենք ու կարողանում ենք ավելի քիչ ժամանակ տրամադրելով հասնել մեր այս պահին դրված արդյունքներին։ Երևի թե դա է ու նաև շատ կարևոր է, որպեսզի նոր բիզնեսը, որը որ ստեղծվում է, ճիշտ մոտեցում ունենա սպասարկման որակի, արտադրանքի որակի, մարքեթինգային ռազմավարության, ոնց որ ճիշտ կառուցելու մեջ։ Երևի հիմնական խորհուրդները դա կլինեն, բայց այդ ամեն ինչը շատ ինդիվիդուալ է, այսինքն կապված է իրավիճակից, կապված է պրոդուկտից, բիզնեսի տեսակից, ովքեր են մրցակիցները, որ շուկայում եք մրցում եւ այլն եւ այլն։ 1.5 տարի է ինչ շուկա ենք մտել, այսինքն անցած տարվա բացումը անցած տարվա ամառն ենք հայտարարել, դե նախապատրաստությունը տևել է մոտավորապես եւս մի 7-8 ամիս, որովհետեւ նպատակ ենք ունեցել լավագույն որակը ապահովենք թե սպասարկման, թե արտադրանքի համար եւ մինչեւ արտադրանքը հանել ենք շուկա, բազմաթիվ տեստերի ենք ենթարկել, փորձարկել ենք, մենք ինքներս մեր ընկերների միջոցով, մեր շրջապատը մաքսիմալ ներգրաված է եղել, որը օգնել է այդ չեմ ուզում շատ ամպագորգոր ասեմ, բայց որը որ մեզ օգնել է բերել այդ որևէ մակարդակի վրա, որը որ ինձ թվում է այս պահին մեր հաճախորդները դա գիտակցում են, ընդունում են եւ գնահատում են մեր կողմից, խոսքը սպասարկման որակի եւ արտադրանքի որակի մասին է։ Եվ խոսենք արդեն հենց կոնկրետ գուլպաներից, որովհետև երբ դուք արդեն շուկայում էիք, գուլպաները հայտնագործություն կար, բայց կարողացաք նաև Կանադայի վարչապետը իր այցելությամբ այստեղ կարծես թե այդ տենդենսը էլ ավելի այդպես զարգացրեց եւ ինչպես կարողացաք, ինչու որոշեցիք հենց գուլպաները։ Միտքը պարզապես եկել է նրանից, որ մեզ հետաքրքիր մեզ դուր էր գալի այդ մշակույթը գուլպաներ կրելու, գունավոր գուլպաներ ու ինչու՞ չէ նաև գուլպաների միջոցով տրամադրություն փոխանցելու, գույներ փոխանցելու, որովհետեւ ասելիք փոխանցելու կապ չունի, ամեն մեկը ինքն է որոշում այդ գուլպա կրելը իր համար ինչ նշանակություն ունի, բայց ի սկզբանե դա է հենց դուր եկել ու դրա համար մենք որոշել ենք
որ հենց այդպիսի այդ սիլ գուլպաներով փորձենք որևէ նորամուծություն բերենք, այսինքն հա գուլպաները իրանք իհարկե նոր չեն, այդ մշակույթը նոր չի, բայց մեզ միշտ թվացել էր, որ Հայաստանում դրա պակասը կա, հատկապես տեսական ու տեսանկյունից, այսինքն հա այդպիսի գուլպաներ կարելի է գտնել, բայց որպես կանոն բոլոր խանութներում սահմանափակվում էր մի քանի տարբերակով, դրա համար մենք նաև շեշտը դրեցինք, որպեսզի ունենանք մեծ տեսականի, այս պահին մեր մոտ 200 տեսակ տարբեր գուլպաներ ունենք, որպեսզի ցանկացած մարդ, ցանկացած ճաշակի հետաքրքրության կարողանա գտնի իրեն հարազատը, այն ինչ որ իրեն դուր կգա ու իմանա, որ զիլ գուլպաների խանութ այցելելով ինքը միշտ որևիցե նոր թարմ հետաքրքիր գուլպա կարող է գտնել հենց այնտեղ։ Խոսենք դրսի շուկայի հետ համագործակցության մասին, հա։ Համագործակցում եք թե ոչ դրսի շուկայի հետ եւ եթե երիտասարդը ցանկանում է բիզնես ստեղծել, հասկանալի է որ պիտի ուսումնասիրի, հասկանա թե ովքեր են իրեն սպառողը։ Այդ դրսի հետ կապը ինչպես կարելի է հաստատել։ Նախ մենք արտաքին շուկաների հետ աշխատում ենք հիմնականում ներմուծման մասով, հիմա փորձում ենք նաեւ մեր արտադրանքը հասանելի դարձնենք Հայաստանի սահմաններից դուրս, դա իհարկե դժվար է, դա էլ ավելի շատ ժամանակ է պահանջում, մանավանդ որ մենք ունենք ռեսուրսների սահմանափակում, միգուցե ավելի հեշտ կկարողանայինք, բայց ոնց որ մենք ինքներս համ սովորում ենք, համ փորձում ենք իրականացնել, իհարկե նպատակը կա այդ մասին ցիլ գուլպաները ոնց որ հավելյալ կտեղեկացնեն, բայց մեր Եվրոպայի եւ Ամերիկայի հիմնականում հայ համայնքին նպատակ ունենք մեր ծառայությունները, մեր գուլպաները հասանելի դարձնելու իրականում ոչ մի դժվար բան չկա, պարզապես երևի փորձի կարիքն է, փորձի անհրաժեշտություն է լինում, որպեսզի կարողանանք կապ հաստատել, քննարկել եւ հնարավորությունները այս պահին ամենայն դեպս կան, ճիշտ է, ռեգիոնալ առումով ավելի դժվար է Հայաստանից այդ ամեն ինչը կազմակերպել, բայց հնարավորությունը կա։ Մենք փորձում ենք ճեղքել եւ կարողանալ որևիցե նոր բան ցույց տալ մեր սպառողներին Հայաստանի տարածքից դուրս։ Այսինքն եթե ստեղծարար միտքը կա, հնարավոր չէ այն ինչ որ փակել, հա, քառակուսու մեջ դնել եւ պահել։ Պետք է բաց թողնել այդ միտքը։ Մոտիվացիան, հա, ձեր պարագայում ո՞րն է եղել եւ երիտասարդները ինչպես մոտիվանան։ Երևի փորձն է, այսինքն այս ամենը ոնց որ այդ փոքր բիզնեսները ստեղծելու համար շատ գումար անհրաժեշտ չէ, այդ գումարը կարծում եմ հասանելի են շատ-շատերին, խոսքը մի քանի հազար դոլարի մասին անգամ կարելի է ասել, պետք է փորձել, մանավանդ վաճառքի ոլորտում ռիսկերը այդքան շատ չեն, որովհետև վաճառքը ավելի քիչ ռիսկային է, հա, այդ առումով դրա համար բոլոր շատերն են նախընտրում մտնել վաճառքի ոլորտ, պետք է փորձել, որտեվ այնտեղ իրականում ոչ մի բարդ բան չկա, էլ եմ ասում, մենք ինքներս էլ միշտ պատրաստ ենք աջակցել, խորհրդակցել, երբ մեզ դիմել են ինչ-որ հարցով, մենք միշտ փորձել ենք օգնել, պարզապես այդ փորձը հնարավորություն կտա հասկանալու այսա արժի անել, այսա էլ չարժի կամ այսա լավ կլիներ, բայց դեռ սրան պատրաստ չենք, դա եթե ցանկությունը կա, այդ պատկերացումները կան, մնացածը ժամանակի հետ կլինի։ Մի քանի անգամ չստացվեց, օքեյ, մեկ ուրիշ ուղղությամբ կարելի է փորձել կամ մեկ ուրիշ բան ընդհանրապես կարելի է փորձել, բայց դա շատ ռիսկային չէ, մանավանդ վաճառքի ոլորտում եւ շատ բարդ չէ միանշանակ։ Այսինքն ձեր գործունեության ընթացքում դուք երբևէ թևաթափ չեմ կարծում թևաթափ եղած չլինեք, բայց ամեն դեպքում չեք ընկճվել եւ առաջ եք շարժվել։ Թևաթափության պահեր լինում են, ընդհանուր գործունեության հանդեպ մենք թևաթափ երբեք չենք եղել,
բայց եղել են հարցեր, որոնք որ շատ դժվարությամբ են տրվել այդ հիմնականում որակի ապահովման առումով, դիզայնի հարցերում, մեր առցանց խանութի ստեղծման հարցերում խնդիրներ շատ են եղել։ Հիմնականում լուծումներից մեկը նա է, որ կարելի է այսպես ասած ընդմիջում վերցնել, ինչ որ sense break-ը մի քանի օրով կամ մեկ շաբաթով եւ նորից վերադառնալ այդ հարցին, եթե հարցը քրիտիկական չի։ Բայց կրկնում եմ, այսինքն այդպիսի բաներ չկան, որ ասել այս հարցում շատ պրոբլեմատիկ հարց է, բոլորը բախվում են այդ խնդրին, այդ սա իրավիճակից է կախված, պրոդուկտից է կախված, բայց շատ դեպքերում այդ ընդմիջում վերցնելը ու նորից վերադառնալը հարցին լուծում է տալիս ու նոր մոտեցում է տալի, որը որ կարելի է մինչ դա չնկատել, շատ դեպքերում ավելի հեշտ, պարզ, ուղիղ լուծումը շատ ավելի օպտիմալ է լինում, մենք դա փորձում ենք մաքսիմալ շատ կիրառենք ու նաև մեր հաճախորդներին փոխանցենք, որ բոլոր հնարավոր հեշտ լուծումները ոնց որ կոմունիկացիան պահենք այդ հեշտ լուծումների մեջ։ Այսինքն, եթե հնարավորություն կա, որպեսզի հաճախորդը գնա կայքով գնում կատարի առանց ու այնտեղ կգտնի բոլոր իր հարցերին պատասխանները, մենք իրենց վերաղորդում ենք կայք ու նաև ասում ենք, որ այստեղ բոլոր այս ինֆորմացիան կա, դա ձևավորում է մարդկանց մտածելակերպը ու վստահությունը առցանց գնումներին, որի հետ այս պահին Հայաստանում իհարկե խնդիրներ կան, մանավանդ ներքին խանութներին, այսինքն արտաքին խանութներից մարդիկ գնումներ կատարում են, վստահում են այդ խանութներին, իսկ ներքին հայկական խանութները նախ իրանք սակավաթիվ են, այսինքն կան մեծ խանութներ, որոնք որ մի քանի հատ թե fashion ոլորտում են, թե սննդի ոլորտում են, տարբեր, հա, բայց այսպիսի լոկալ փոքր հենց բրենդային առցանց խանութներ քիչ են ու վստահությունը իհարկե դեռ ժամանակ է պետք այդ խանութները որ ձևավորվեն, մենք ինքներս այդ խնդրին բախվել ենք, բայց որպես կանոն ժամանակի ընթացքում հաճախորդին ճիշտ ինֆորմացիան տրամադրելու արդյունքում այդ խնդիրը հարթվում է, բայց դա այդ խնդիրը շարունակական, այսինքն միշտ լինելու է, պարզապես ինչ որ տոկոսն է մարդկանց վստահության բարձրանալու ու արդեն բարձրանալու է թե առցանց գնումների հանդեպ, թե կոնկրետ բրենդի հետ կոմունիկացիայի հանդեպ։ Իսկ ովքեր են սպառողները, հա, հիմնականում գուլպաները, քանի որ թե արվեստասերների համար են, թե երաժշտասերների համար տարբեր, հա, այդպես բնույթ է կրում։ Սպառողները իրականում շատ տարբեր են, մենք ինքներս փորձում ենք իրանց հետ շփվել, ծանոթանալ, պատկեր հասկանալ ովքեր են մեր հաճախորդները։ Իրավիճակները իհարկե տարբեր են, բայց երկու հիմնական ուղղության, հա, այսինքն այն մարդիկ, ովքեր որ այդ մշակույթը նույնպես կրում են այդպիսի գուլպաներ կրելու, այսինքն իրենց նույնպես դուր է գալի տարբեր բազմագույն, տարբեր թեմատիկ գուլպաներ կրելու, դա հաճախորդների մեծ մի խումբն է, հիմնական խումբն է եւ մյուսը դա այն մարդիկ են, ովքեր որ ուզում են պարզապես նվեր մատուցել որևիցե առիթով, որևիցե մեկին, երկու հիմնական ոնց որ հաճախորդների խումբ կա, նվեր մատուցողները իրենք կարող են անգամ այդ գուլպաները չկրեն կամ չավանեն, բայց իմանան, որ այն մարդուն որ նվիրում են, դա հաճելի կլինի եւ որպես նվեր լավ լուծում կարող է լինել։ Երևի երկու հիմնական խումբն է։ Ну, երիտասարդությունն է իհարկե հիմնական սպառողը, մինչև 35-40 տարեկան միջինում, շատ բազմաժանր, բազմատեսակ հետաքրքրությունների մարդիկ են։ Խոսեցիք, հա, ինչպես մոտիվանան երիտասարդները փորձ ձեռք բերեն, ուսումնասիրեն եւ այլն, թե արտաքին շուկան եւ թե ներքին շուկան սպառողներին, բայց վերջին ձեր խոսքը, հա, ինչ խորհուրդ կտաք նրանց, ովքեր ցանկանում են հենց այս պահին սկսել փոքրիկ իրենց գործը, հա, ներդնել։ Նախ եւ առաջ իրենց խորհուրդ կտամ մի քիչ ավելի շատ կարդալ, ծանոթանալ, թե Հայաստանում կազմակերպությունների փորձը, թե արտասահմանյան առցանց e-commerce մշակույթի զարգացման փորձը,
հասկանալ թե Հայաստանի շուկայի սպეციფიკան որն է, ինչպես պետք է գովազդել, ինչպես պետք է հասնել լսարանին, իհարկե դե հիմնականում Հայաստանում դա Facebook, Instagram ցանցերն են ամենաօպտիմալը համարվում, այսինքն պատրաստվել դրան, հասկանալ արդյոք իրենք ունեն այդ ռեսուրսը ինքնուրույն անելու, թե մարդ պետք է ներգրավեն, այսինքն մաքսիմալ գնահատեն իրենց ծախսերը սկզբի համար, այսինքն հաշվի առնելով, որ սկզբից միգուցե իրանք շատ եկամուտ չունենան, բայց ունենալու են ֆիքսված ծախսեր, որոնք որ ստիպված պետք է իրականացնեն, մանավանդ մարքեթինգի ուղղությամբ, որը որ առանց դրա հնարավոր չէ առցանց տիրույթում բիզնեսը զարգացնել, այսինքն պետք է մարքեթինգին մաքսիմալ շատ ժամանակ հատկացնել, ժամանակ, ռեսուրս, թե ֆինանսական, թե մարդկային առումով, այսինքն պետք է գրագետ եւ ճիշտ դրան նախապատրաստվել, մնացած հարցերում մենք միշտ պատրաստ ենք իրանց օգնել, խորհրդակցել, թող դիմեն, մենք միշտ սիրով։ Եվ կարևոր չէ թե ինչ մասնագիտություն ունեն։ Միանշանակ այս ամենը կարող է անել ցանկացած մարդ, ցանկացած պրոֆիլով, ցանկացած փորձով, եթե իրեն հետաքրքիր է, պարզապես պետք է իր ժամանակը տրամադրի, որովհետև իր ինքնուրույն իր ժամանակը տրամադրելը չի կարող համեմատվել, որպեսզի նրա հետ, որ օրինակ ինչ որ մեկ այլ մարդ իր փոխարեն դա անի, դա ամենայն հավանականությամբ խնդիրների կբերի, նա ինքնուրույն պետք է դա անի, մինչև ինքն ուղղնուցուցով չպատկերացնի այդ ամեն ինչը ոնց է, իր փոխարեն ոչ մեկ այդ գործը առաջ չի տանի, իսկ երբ որ դա արդեն իրականացվում է, կարելի է նաև outsourcing-ով, որովիցե ֆունկցիաներ պատվիրել այլ մարդու կամ կազմակերպության։ Շնորհակալություն Գրիգոր։